ասում եք պետությունը գործառույթ չունի, հենց տեղից սկսեմ։ Հիմա կոլապս է էներգետիկայի ոլորտում եւ այլն, 7 տարի իշխանության եք, կոլապսն էլ վստահաբար տենց չի էլի քնում զարթնում ես, մեկ էլ հոպ կոլապս է։ Ի վերջո գործառույթներ եթե չունի, բա այդքան փող հանրային միջոցներից այդ երկու մարմիններին իբրև թե անկախ օրենքով ստեղծված, բա այդքան գումար ինչ եք տվել։ Այսինքն բա գործառույթ չունի, ինչ են արել։ Սա մեկ հարց։ Այսինքն, եթե չուներ գործառույթ եւ այսպես շարունակ։ Եւ մեկ էլ որ ասում եք կոլապս, ամեն տարի վերլուծություններ կա, գալիս է այստեղ այդ մարմնի ներկայացուցիչը, ներկայացնում է վերլուծություն ոլորտի վերաբերյալ, անդրադառնում է եւ այլ եւ այլն։ Այսինքն, օրինակ վերջինը 2023 թվականի այդ համապարփակ վերլուծությունները այդտեղ կարծես թե գուցե դուք ավելի խորն եք ծանոթացել այդ կոլապսի մասին, այտենց վիճակը վատանալու, հակառակը դրական դինամիկայի մասին կա, որ կորուստները, որ եղել են մինչև, ասենք, հեծը, այդ կորուստներն են նվազել, այսինքն այդ դրական դինամիկաներ եւ այլն եւ այլն, մեկ էլ հիմա եկել եք ասում եք կոլապս, մարմին կա, գործառույթ չկա, փողն էլ փաստորեն հենց հիմա ասում եք հենց հենց փող է ծախսել, հա, պետական բյուջեից այդ մարմինները պահպանելու, դրանց պարգևատրումներ տալու համար։ Պարոն Ավետյան, հենց նենց փող ոչ ոքին չպետք է տրվի, մեկ, հանձնաժողովը, կարգավորող հանձնաժողովը եւ ունի կարգավորիչ գործառույթներ, հանձնաժողովը ունի նաեւ կանխարգելիչ գործառույթներ, բայց դրանք բավարար չեն էներգետիկայի բնագավառում ազգային անվտանգության, սպառողների իրավունքների պաշտպանության հետ կապված հարցերի պարագայում օպերատիվ որոշումների կայացման եւ համակարգի կառավարելիությունը երաշխավորելու հարցում։ Եվ ես եւս մեկ անգամ ասում եմ, խոսքը վերաբերվում է այն միջոցառումների մասին, որոնք պետք է իրականացնեն արագ, դրանք ժամանակավոր միջոցառումներ են եւ վերջնական որոշում պետք է կայացնի, ինչպես արդեն նշեցի, հանձնաժողովը։ Կոլապս մոտավորապես պատկերացրեք հետեւյալ իրավիճակը. էլեկտրո ավտոմեքենաների քանակը, այն բոլոր սարքերի քանակը, որոնք աշխատում են հիմա հոսանքով։ 1-2 օր հոսանքի բացակայությունը կարող է վերածվել լրջագույն կոլապսի։ Եվ մենք դրա օրինակը ունենք Իսպանիայում։ Եվ քննությունը առ այսօր շարունակում է, թե ինչպես տեղի ունեցավ, որ Իսպանիան բախվեց այդպիսի blackout-ի հետ։ Եվ դրա հետևանքները կարող են իրոք անկանխատեսելի լինել։ Հիմա ինչ չեք ուզում, որ պետությունը ունենա միջոցներ կանխարգելելու նման իրավիճակները։ Թագուհի Թովմասյան։ Արձագանք կա։ Արձագանք։ Ուզում ենք, շատ բան ենք ուզում, Դե մենք բայց ես ձեր չափ ճարպկություն չունեմ քաղաքական բան, դրա համար ուղիղ հարցս տամ, էլի։ Եթե ազնվություն ունենաք, այդպես պատասխանեք, կարծում եմ ունեք այդ չափ ազնվություն։ Այսինքն այդ հայտարարությունը հայտնի որ չլիներ, այդ եկեղեցու պաշտպանության վերաբերյալ հեծի սեփականատիրոջ։ Դուք այսօր հենց հիմի այստեղ այդ նախագիծը զեկուցելու էիք։ Մի րոպե ավարտեմ։ Երկրորդ հարցը։ Հիմա այդ կոլապս, կոլապս եւ այլն, մի քանի ժամանակ առաջ այդպիսի խոսույթ չկար, հակառակը ավելի նորից եմ կրկնում, չանդրադարձալ 2023-ի վերլուծությանը, որքանով ես ծանոթ եմ, այդտեղ կոլապսի մասին չկա, դրական դինամիկայի մասին կա, 2024-ի հաղորդումն էլ եղավ, նորից այդպիսի կոլապսներ եւ այլն չկար։ Հետո բեցը, օրինակ, բարձրավոլտ էլեկտրացանցը, որ պետական է, չէ, կարծեմ, այդտեղ հեչ խնդիր չկա, այսինքն այդ այսքան այս կոլապսի մասին որ խոսում եք, սենց բերել եք, ֆիքսվել եք մենակ հեծի վրա նեղ քաղաքական վստահաբար դրդապատճառներով։ Այդ բեցը տենց նորմալ որ դուք եք կառավարում որպես պետություն, այսպես նորմալ է, հա։ Չէ, բայց դրա պատասխանատվությունը կրում է պետությունը, սա բեցի մասով։ Երկրորդը, մի հարցում ազնվորեն ձեր հետ պետք է համաձայնվեմ։ Այո, շատ ժամանակավրեպ նախագիծը շուտ պետք է բերվեր։ 10 տարի առաջ, 15 տարի առաջ, 20 տարի առաջ այս խուժան սեփականաշնորհման գործընթացին էր պետք ի սկզբանե ուշադիր լինել։ Պետք չէր պետության մեջ պետություն կառուցել, դա առումով ձեր հետ համաձայն եմ, ուշացած է եւ ներողություն եմ խնդրում, որ ուշացրել ենք։ Ինչ վերաբերում է մնացած էլեմենտներին էներգետիկայի համակարգում, ընդունում եք, պարոն Ավետիսյան, որ սա ռազմավարական նշանակություն ունեցող ենթակառուցվածք է, բայց ռազմավարական նշանակություն ունեցող կառուցվածքը կարա հայտնվի մասնավորի, էլ չեմ ասում ընտանիքի ձեռքում։ Մենք այդպիսի պետություն ենք ուզում ձեզ հետ։ Դաշնակցության գաղափարական հենքը այդպիսին է, հա, թույլ է տալիս պետության մեջ ունենալ պետություն, սա ամենավտանգավոր բանն է։ Ես ինձ թվում է անկեղծ պատասխանեցի այն հարցին, որ դուք տվեցիք։